Ձեզնից ո՞վ է, որ բարեկամ ունենա, գնա նրա մոտ կեսգիշերին եւ ասի նրան. «Բարեկամ, ինձ երեք նկանակ փող տուր, որովհետեւ իմ բարեկամը ճանապարհից եկաւ ինձ մոտ եւ ես նրա առաջ դնելու ոչինչ չունեմ»։ Իսկ նա ներսից պատասխանի եւ ասի. «Ինձ նեղություն մի տուր, որովհետեւ դռները փակված են եւ երեխաներս ինձ հետ անկողնում են, չեմ կարող վեր կենալ եւ քեզ հաց տալ»։ Ասում եմ ձեզ, եթե բարեկամության համար էլ վեր չկենա եւ հաց չտա նրան, նրա թախանձանքի պատճառով վեր կենալով կտա նրան, ինչ որ պետք է։ Եւ ես ասում եմ ձեզ. խնդրեք, եւ Աստծուց կտրվի ձեզ։ Փնտրեք եւ կգտնեք։ Բախեք եւ կբացվի ձեզ համար։ Որովհետեւ ով խնդրում է, առնում է։ Ով փնտրում է, գտնում է։ Եւ ով բախում է, բացվում է նրա առաջ։ Ձեզնից ո՞վ է այն հայրը, որի որդին եթե ձուկ ուզի, միթե ձկան փոխարեն օձ կտա նրան։ Եւ կամ ձու ուզի, միթե կարիճ կտա նրան։ Իսկ եթե դուք, որ չար եք, գիտեք բարի պարգեւներ տալ ձեր որդիներին, որչափ առավել ձեր երկնաւոր Հայրը բարիքներ կտա նրանց, ովքեր ուզում են իրենից։